քրական գործող դուժողը դա երբևիցե չպետք է պայմանավորված լինի քննիչի կմահաճույքով կամ քննիչի ցանկություններով։ Օրենքը հստակ չափանիշներ է սահմանել, թե քրական գործով ով կարող է հանդիսանալ դուժող։ Մեր քրական օրենսգրքի կառուցվածքն էլ այնպիսին է, որ կան հանցագործություններ, որոնք որ հասարակական հարաբերություններ են կարգավորում, այսինքն անձնավորված դուժող գոյություն չունի։ Հիմա այս պարագայում 300.1 հոդվածով չկա անձ, որը որ կարող է դուժող լինել։ Դրա համար վարույթ իրականացնող մարմնի տրամադրության տակ այս պահին կան մի քանի հարուցված քրական գործեր, որոնցով այն անձին, ովքեր որ ֆիզիկական, բարոյական, նյութական վնաս են կրել, հանդիսանում են պահանջատետ, ու իրանք մինչև այսօր այդ վարույթների շրջանակներում իրենց պահանջների իրացում են պահանջում, ու ճիշտ են անում։ Հիմա այս վարույթի շրջանակներում քննարկման ենթակա լինում բացառապես սահմանադրական կարգի տապալման, կաշառքի և փողերի լվացման հանցակազմերը։ Հիմա պատկերացնենք, հաստատվածը համարվում, չգիտեմ, մի օր ինչ-որ մի մեղադրանք, սահմանադրական կարգի օժանդակման, սահմանադրական կարգի տապալման, տապալման օժանդակման, տապալման կամ փողերի լվացման կամ կաշառքի, դուժողը ինչ պահանջատիրական իրավունքներ է ստանում այդ հաստատված դատավճռով։ Այդ հանգամանքից հաստատված լինելու պարագայում դուժողի որ իրավունքն է վերականգնվում։ Դուժողը որ իրավունքա, ինչի իրավունքա ձեռք բերում Մարգարիտ Ատար, բացարձակապես ոչնչի։ Ուստեղ գալիս է էլի այն դիտարկումը, որ անձին այս քրական գործով կոնկրետ դուժող են ճանաչվել, դատակոչվել են որպես դուժող, որովհետև այս քրական գործով բացարձակապես որևէ անդուժող չի ճանաչվել, այդ հանգամանքներն էլ է պետք տարանջատել, որովհետև տվյալ անձին դուժող են հանդիսանում նախկինում հարուցված քրական գործերով, այս անջատված մասով որևէ անձ դուժող չի ճանաչվել։ Ու այս պարագայում, եթե հաստատված համարվի, ոչ մեկ չի կարող հիմնավորվի, որն է օրինակ կաշառք ստանալու և դուժողի կապը։ Ուստեղ մի անգամ էլ է հաստատվում այն հանգամանքը, որ այս քրական գործում դուժողները ներգրավել են քննիչի միայն կմահաճույքով։ Հակառակ պարագայում չեր լինի այդ տարբերությունը դուժողների 228 հոգանոց անձանց առկայության ու այս քրական գործով դատակոչված 102 անձանց։ Մենք այս դատական քննության ընթացքում չենք տեսնի, ինչ ճականատես եղանք մի քանի դատական նիստերի, մի քանի դատական նիստ առաջ, որ դուժողներից ոմանք, դուժողներից մյուսին ինչ-որ մեղադրանքներ էին առաջադրում, որ պարզ էր իրանք, որ այս կատեգորիայի դուժողներ են, այսինքն ինչ-որ որոշում է եղել, որ կատեգորիայի դուժողները պետք է այս քրական գործով ներգրավել։ Ու մեկ էլ ես մի հատ պատմական ներկայացնեմ, էլի 2009 թվականին, երբ այս քրական գործից, այս 026 քրական գործից անջատված քրական գործը դատարանում դատական քննության էր ենթարկվում, ու այն ժամանակ անձինք մեղադրվում էին զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեջ, որը որ առաջացրել է անձանց մահ, այսինքն անձանց ու անձանց մահվան ու մեղադրանքի մեջ պատճառական կապը ակնհայտ էր, որ մեղադրանքի եմ ես նշում, մեղադրանքի մեջ ակնհայտ էր, որ առկա էր, այս նույն անձինք, ովքեր որ նստած էին հենց այս դատական նիստերի դահլիճում, հայտարում էին, որ իրենք այս քրական գործով դուժող չեն հանդիսան։ Այսինքն պատկերացնում եք, չէ, անձանց մեղադրանք էր առաջադրվել զանգվածային անկարգություն կազմակերպելու համար, որի ընթացքում մահացել էին Հայաստանի Հանրապետության 10 քաղաքացիները, ու այդ 10 քաղաքացիները հայտարարում էին, որ այդ քրական գործով իրենք դուժող չեն։ Իսկ հիմա, երբ որ անձանց մեղադրանքի առաջադրված 300.1 հոդվածով, պարզվում է, քննիչի հայեցողությամբ այս մարդիկ այս քրական գործով հանդիսանում են դուժողներ։ Դա ոչ միայն քրական դատավարությանը չի համապատասխանում,
Դա ուղղակի տրամաբանության չի համապատասխանում։ Ու Քավլիցի պարոն Ալումյանը նշեց, մենք որևէ պարագայում չենք առարկում մարդիկ իրենց դիրքորը, եթե իրենց ինչ-որ բան է հայտնի սահմանադրական կարգը տապալելու, կաշառք տալ ստանալու, հողերի լվացման, այդ գործի հանգամանքների շուրջ այս մարդիկ որպես վկա հարցաքննվեն։ Թող իրենք էլ ներկա լինեն պրոցեսում, հասկանան թե ինչ է կատարվում, բայց երբևիցե դատավարական լրացուցիչ պարտականություններով ու իրավունքներով այս անձին այս պրոցեսի շրջանակներում չպետք է օժտված լինեն արգելի դատը։ Ես այս առումով միանում եմ միջնորդությանը, որ այն հիմքով, որ անձանց տուժող ճանաչելու և տուժողի իրավահաջորդ ճանաչելու իրավական հիմքը բացակայում է ձեր մոտ գտնվող քրեական գործով, ես միանում եմ և խնդրում եմ դադարեցնել որպես տուժողի իրենց դատավարական կարգավիճակը արգելի դատարանը։